Բարև ձեզ, ես արձանի մասին կներեք, շատ բան չգիտեմ, բայց քանի որ այսօր հարցը պատասխան չկա, մի հատ ճանապարհների մասը մի հատ հարցի ուզում տայի։ Ես նոք մարաշում Արմենակյան ճանապարհը որ բարձանում է, Դուրյան Խաչմերուկը փոսա քանված կողքը, այնպես որ միա մեքենա որ ձախ է թեքվում, աջով ոչ ոք չի կարա գնա, միա փոքր փոսի պատճառով մեծ խցանումներ է ստեղծում։ Եվ արդեն մի շաբաթ է էքսկավատորը այնտեղ կանգնած է Արմենակյանի վրա, բայց գործ չի անում։ Այսինքն չեմ հասկանում, երկու շաբաթ փոսը կա, էքսկավատոր կողքը կանգնած, գործն է չեն չի արվում։ Ու մի քիչ բարձանում ես վրեն նոր ճանապարհը, նոր Քմարաշ դեպի Մասիվ, մի քանի ամիս է այդտեղ ամեն անգամ ասֆալտ եք անում, անձրևը գալիս, նոր փոսեր են լինում ու լուրջ փոսեր են, այնպես որ հագին մեքենաներ են այդտեղ ջարդվել։ Եվ ժողովուրդը հարցում են, ով է պատասխանատու այս ճարտված մեքենաների համար։ Այսինքն մի 4 անգամ թե 5 անգամ այդ ասֆալտը, չգիտեմ ոնց են լցնում, ավազ են լցնում, ինչ են լցնում, փոս է լինում մյուս օրը։ Այնպես որ ես չգիտեմ, ես ապաշխանության հարցը թե թալանում են այդ փողերը, ես խնդրեմ ես հարցի պատասխանը գտեք։ Այս ճանապարհաշինության խնդիրը շատ լուրջ է քաղաքում, ընդհանրապես բոլոր քաղաքում, ոչ միայն Նոր Քմարաշ Մասիվում։ Մերսի։ Բանովանսյան, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն տեսեք, ինչ վերաբերվում է, որ ասցիք աշխատանքներ իրականացվում, ուրեմն ես ոնց հասկացա, քանման աշխատանքներ, կարծում եմ, որ դա պետք է վարչական շրջանի ծրագիրը լինի, կճշտեմ եւ ձեզ տեղյակ կպահեմ, եւ փողոցի մասով ես կարծում եմ, որ խոսքը գնում է Գյուրջան, այդ Տեաձև Խաչմերուկից դեպի Արմենակյան փողոցի հատվածը, այո, այդտեղ մենք ունենք խնդիր, եւ Զարոբյան, պարոն Զարոբյան, ճիշտ եմ, ներողություն հազար անգամ, մենք այդ հատվածը ընթացիկ տարի ընդգրկել ենք միջին նորոգման ծրագրերի մեջ, եւ նաեւ Արմենակյան փողոցն են գրկված միջին նորոգման։ Սա նշանակում է, որ ուղղակի հաշվառելով բյուջետային մի քանի առանձնահատկություններ, նույն փողոցի մասով մենք տարբեր երկու ծրագրերով չենք կարող իրականացնել ծախսել, այսինքն մենք այդ փողոցը չենք կարող օրինակ հիմնական փոսային հիմնանորոգման հիմնանորոգում իրականացնենք, դրանից հետո նույն տարվա ընթացքում միջին նորոգում իրականացնենք ու զուտ բյուջետային ծախսերը օպտիմալ կազմակերպելու մասով։ Դրա համար այս ձեր նշած փողոցի մասով ընթացիկ լուծումներ են տրվում, որպեսզի փողոցի երթևեկելությունը անխափան իրականացվի, և հունիսից հետո արդեն այդ հատվածում իրականացվել է հիմնանորոգում, և ես կարող եմ միջին նորոգում ներողություն, այսինքն վերևի շերտի 5 սանտիմետրանից ամբողջ շերտի փոխարինում հիմնանորոգում, և դրանից հետո այդ հատվածի խնդիրները կվերանան։ Արձագանք, պարոն Զարոբյան։ Մի հատ առաջարկ եմ ուզում անել, օրինակ արտասահմանում ցանկացած քաղաքապետարան, որ շինարարին գործ է տալիս, մի բան կոչվում construction bond, այսինքն ապահովագրության մի բան է, որ ասենք մի փողոց պիտի վերանորոգվի, քաղաքապետարան $20,000 կամ $30,000 այդ փողը պահում է շինարարի ապահովագրությունից, և եթե շինարարը նորմալ գործ չի անում, այդ փողը ընդհանրապես վերցնում է քաղաքապետարանը, այդ շինարարին էլ հերացնում է։ Ստեղ ես չգիտեմ, դուք ոչ մի մեխանիզմ չունեք, շինարարը անընդհատ վատ գործ անում ու նույն բանը շարունակում է, վերջի ժողովուրդը տուժում են։ Այս հարցի շուրջ պիտի մտածեք, արտասահմանյան փորձը ներառեք, և չթողնեք էքսկավատոր երկու շաբաթ կանգնի փոսի կողքը, մարդիկ խցանման մեջ ժամանակ սպասել, այս ոնց որ շարունակական խնդիր է, պիտի մտածեք, ընդհանուր լուծում տրվի սրան։ Շնորհակալություն, պարոն Զարոբյան, այն աշխատանքը, որը ես ներկայացրեցի, դա կապիտալ բնույթի աշխատանք է, և ենթադրում է, որ այդ կազմակերպությունը, որը հայտ է ներկայացնում այդ աշխատանքն իրականացնելու համար, մի քանի տեսակի երաշխիքներ է բերում և սարսնում մեզ մոտ, այդ թվում նաև երաշխիքային ժամկետի սպասարկման մասով, այսինքն հետ երաշխիքային ժամկետի սպասարկման մասով, կա և հայտի ապահովում, և այլն, և այլն, այսինքն այն գործիքակազմը, որը դուք ասում եք, կապիտալ աշխատանքների մասով կիրառվում է։